20 թվականին իր 18-ը լրացավ հունվարի 14-ին 2002 թիվեր դե ես ասենք չէի աշխատում որտեղ հաշվանդամ էի անգամ դա էլ կտրեցին հաշվանդամությունից ասելով ամեն տարի դիմել եմ նորից նոր փաստաթղթերով բայց այն վիճակը նեցել որ ես կարիքը ունեի հիվանդանոցի, որ իմ սիստեմաները ստանամ շաքարային դիաբետ տիպ առաջին եւ իր հետևանքներով արդեն 10 տարի է 3 տարի ասենք ստացել եմ հաշվանդամություն 3-րդ կարգ, որ արդեն վիճակս վատ է, պետքա լիներ 2-րդ կտրեցին դե թուղթ ենք լրացնում, որ տղա երեխա ունեմ մի հատ իմ ազգանով է, միայնակ եմ Էդ էլ ասեմ, որ ինքը ընդհանրապես հեր չի տեսել կամ, որ ասենք ձևականորեն իմս լրիվ օրենքով է Դե եկավ հասավ այդ բանի պահը, բանակի պահը իմ երեխեն էլ եք շատ ուզում գնար Ես ասեմ, որտեղ ես ճիշտ անգած էի իմ թղթերով ժամանակ չի եղել, որ ես իմ երեխով զբաղվեմ Պատկերացնում եք 6 տարի թղթերը ձեռս դռնից դուռ են շպրտում ու ոչ մի արդյունք դիմեցի մարդու իրավունքներ պատասխանը եկավ որ անփոփոխ է մնացել հաշվանդամությունս բայց որ մի հատ երեխա է ուրեմն խնամակալ է եկավ հասավ այն պահը որ արդեն կանչել են վայենկամատ Էդգարս էլ դե իրանք են ուղարկում բուժ զննության ես չեմ իմացել որ ինքը խնդիրներ ուներ համ ողնաշարի խնդիր ուներ այդ տեսնում եք չէ նկարներում ինքը անդադ թեքված է բայց ես չեմ նկատել որ կարող է խնդիրներ ունենա անգամ այդ թղթերը մեզի չեն տալի վայենկամատն է գնում վերցնում հետո պարզվեց որ ոտքերի էլ խնդիր ունի մեկը մեծ մեկը փոքր ինքը նիհար բոյով ճիշտ եք ասում մանկական դեմքով է Այն չի որ հենց 18 լրանում է տղամարդ դառան Դե ինքը Էդգարս ուզում էր որ սովորեր դոսաֆի դասերին վայենկամատը որ կանչում է ասեցին հետո պատասխանն եկավ որ ինքը չի կարա դասերին մասնակցի խնդիր ունի ողնաշարի չի կարա դե Ես գնացի վայենկամատ, ասեցի, բա որ չի կարա դասերին մասնակցի, ինքը կարա ծառայի, ասեց գեներալնի կամիսիան։ Լավ հիշում եմ, հիմա նոր հիշողությունս տեղնա, որ ամսի 6-ին պետքա տանեին, այս հուլիսի, իմ այդ բողոքելուց հետո պավեսկեն ճղեցին։ Նորից գեներալնի կամիսա ինքը պետքա որոշի։ Դե Էդգարս էլ որ թե մամա փոքրուց միշտ ինձ հարցրել են ինչ ես դառնալու զինվոր Եթե մի խանութ էինք մտնում ինչ որ մի զինվորի շոր չէի խնայում առնում էի որ ասում էի հավեսա հանի էլ երեխես Եկավ հասավ այդ պահը ես մինչև զբորնի պունկտ գիտեի հետ են ուղարկելու Եկավ դիմեցի պաշտպանության նախարարություն, որ հաշվանդամությունից կտրել են, իմ վիճակը սենց է, խնդրելով գոնե մոտիկ տեղ երկար ճանապարհ չեմ կարում գնալ։ Պատասխանը հետա մոտս է, որ ոչ մի օրենք չի ազդում իր վրա, ոչ միայնակություն, ոչ մի օրենք, անգամ տարեկետումը չի ազդում իր վրա, որ ինքը սովորական նման ժիրիբովկա պետքա քաշի։ Անգամ մայրը Դուրս եկավ ասեց մարտունի 3 Ես է մտածեցի որ մարտունի 3 երևի ես մեր մարտունին է դե չգիտեմ Ղարաբաղ ինչ տեղեր կա ինչ չէ մի խոսքով Դե արդեն գիտեք ոնց երեխեն մտավ այդ զբորնի պունկտի վառոդներից ներս էլ դու չես տեսնում Չեն թողում ոչ մոտիկ եթաս ոչ մի հատ հաջող անես Ոչ մի հատ գրկես, մենք անծանոթ, տարան ու տարան Էդգարը ընդհանրապես ես ձեզ ասեմ, փակ բերամ Ոչ զորամասի համար էր ասում Ոչ հրամանատարի անուն էր ասում Այդ սեպտեմբերի 28-ին թե 30-ն եմ խոսացել Մամ լավ հարցեք մի տուր, ես գնացի Ու ամեն առավոտ
ասում էի Աստված ջան, մեզ տարիքում ես տվել, 32 տարեկան եմ ունեցել, մեզ տարիքում ես տվել, պահես, պահպանես, բերես, հասցնես, միշտ էդ ա եղել։ Ացել եմ հարևանն եմ հասնում, թե զինվորական շորերը որտեղից ես առնում, որ ես էլ առնեմ էլի ուղարկե։ Տեսա լացում աս, ինչ ա եղել լսու, ասեց պատերազմ, աս ինչ պատերազմ, բասմա չես իմանում, դե ես տելևիզիոն այդքան չեմ նայում, վայ ասեցի, երևի ու հիշեցի դրամար երեխես ասենք այդ 28-ին թե 30-ին սեպտեմբերի մամքա ես համար աղոթում եմ, վայ ասի բալես, ես ինչ ես ասում, ամեն առավոտ ես ինքես համար աղոթում։ Ես տանն էի, գործով էի զբաղված, եկել են Վայնկամատից հարևաններին են ասել, ով ունի Էդգարը, ասել են մի հատ հիվանդ մամա ունի, դուք մի ասեք, մենք կասենք, կարող է մենք ուրիշ ձևով կասենք էլի, այդ մարդն էլ աշկերը լցելա, թղթերը հանելա, չգիտեմ որին ոնց ասեմ, ասելա, խնդրում եմ մի ձևի, ու տենց չեմ մանից, ասել էին վիրավոր ա, դե ես շաքարում եմ տարբեր հիվանդություններ, էլ չեմ հիշում ոնց են տարի հիվանդանոց։ Ու ոչ մեկը չունեմ, ես 9 ամիս ա, մամա բարին եմ կարոտում, ճիշտ այդս մնում ա քրոջ սաղջիկը, իմ էդ գարնով իշել, չեք պատկերազմ։ Ինչքան է պարկած լինեի, որ ինքը մտնում էր մեզ մի հատ մամա էր ասում, ես ինձ լիարժեք առող չէի, ոչ մի բան չէի հիշում, հիմա այս 9 ամիս արդեն կարոտում եմ, բայց էլի սպասում եմ, որ կարող է զանգի, չգիտեմ, ես ինչ արին մեր երեխեքին։ Իսկ հիմա ասենք, ես ուղղակի եղած այդ չեմ կարա բերեմ, բայց ով է ինձ խնամելու, ես կարիքը ունեմ։ Իմ երեխեն կողքիս վրազ ասում եք սրան կանչեմ, նրան կանչեմ, շտապօգնություն կանչեմ, ինչ հիմա վրա տարան իմ երեխուն։ Ես կարիք ունեմ խնամակալի։ Իմ ինչի սա պետք է այդ մեդալը կամ այդ Արայք Հարությունյանի այդ գրքույկը, ինչի սա պետք։ Իմ երեխան առանց այդ էլ հերոս էր։ Խի պետք է անպայման սենց անեմ, որ հերոս, այն քնածն է, որ մահացել է հերոս ա։ Բայց այդ ոնց եղավ։ Այդ մի հատ նուրը վերցնում են, ճզմում են, դատական գործ են հարուցում զինվորների համար։ Այսքանին տարան, ինչ 5000։ 5000 էդի մենակ բենով ես ասում, հլը բարձացեք երաբրուր։ Ուր տարակ իմ խնամակալին։ Այս ինչ արեցիք։ Ես նամակներն ունեմ, ով ա սրա պատասխանատուն։ 6 տարի թղթերը ձեռս շպրտիկ դռնից դուրս, վերջում տարակ ես բերիք։ Մի պատասխանատու մարդ կանգնելու է այս արածի առաջ։ Մենք էլ մայր ենք, որ մենք էլ սիրտներս, ես ոչ մի տեղ դուրս չեմ գնացել։ Ես իմ սուքը իմ տան մեջ եմ սգում։ Անգամ գնում եմ եռաբլու հետ էլ չեմ հագենում։ Մարդ 18 տարի տանջանքով երեխա պահի, այսօրվա օրով դատարկ նստին, որտեղ ա գրած։ Ինչ էր արել պետությունը այս երեխեքի համար։ Նպաստներ կտրեցին։ Սպասում էր, որ երեխես գոնե գումար երիկունը բերեր դեղերս կամ հացը բան առնենք, ինչի իման վրա։ Դե շարունակեիք նպաստը միջև կտանեին։